Պատմությունը 1240-ականների է։ Այն բացահայտում է, թե ինչպես էին կապրում ադրբեջանցիների կողքին։ Նախքան 1988-ը։ Ճանաչեք թշնամուն։ Մենք երբեք նրանց կողքին խաղաղ ու անվտանգ չենք եղել։ Երբ պատերազմի ավարտից հետո տուն էինք վերադառնում, պատրաստ էինք համբուրվելու խորհրդային ցանկացած զինվորի հետ։ Գնացքի մեջ ես և ընկերս մեր ունեցած ամբողջ ուտելիքը բաժանեցինք ադրբեջանցի երեխաներին։ Հետո եկան նրանց ծնողներն ու ծեծեցին մանուկներին, որ մեր պես պիղծ քրիստոնյաների ձեռքից բան են կերել։ Երբ նրանցից խույս տալու համար տեղափոխվում էինք այլ վագոն, տեսանք, որ դանակներով սպանել էին պատերազմից վերադարձող մի հայ զինվորի, ոտքերով հարվածելով փորձում էին գնացքից դիակը ցած նետել։ Մենք ընդարվեցինք։ Դա իմ առաջին կռիվն էր նրանց հետ։